Հանուն հոր և որդվո և հոգվույն Սրբո, ամեն։ Այս ծնունդը, որի մասին մենք այսօր իրար հետ խոսեցինք, հոգևոր ծննդյան մասին մեր գիտելիքները սկիզբ են առնում Հովաննու ավետարանից։ Ես կուզեմ, որ Հովանեսը մենք իրար հետ կարդանք։ Մի օր հիշում եք այդ դեպքը, երբ որ Նիկոդեմոսը, որ հրյաների իշխան էր, այսինքն իրանց այդ գերագույն հոգևոր խորհրդի անդամ էր, եկավ Հիսուսի մոտ հարցնելու, ասեց, ոնց կարող ենք մենք Աստծուն մոտենալ, ոնց կարող ենք մենք Աստծուն տեսնել։ Հիսուսն ասեց, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել։ Երկրորդ, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել։ Ուրեմն երկուսն էլ կարևոր մի հանգամանք էին մարդու երկնային թագավորության մասնակցության համար։ Աշխարում շատ լույսեր կան, օրինակ կրակի լույսը, հոսանքի լույսը, մոմի լույսը, այս լույսը, այն լույսը, բայց Հովանեսը տարբերում է մի հատ ճշմարիտ լույս։ Ինչ ասում, կարդամ լսեք, ճշմարիտ լույսը այն է, որ աշխարհ եկող բոլոր մարդկանց կլուսավորե։ Ինքը աշխարհի մեջ էր, աշխարհը նրանով եղավ, բայց աշխարհը նրան չճանաչեց։ Յուրայիններին եկավ, սակայն յուրայինները նրան չընդունեցին։ Բայց որոնք, որ նրան ընդունեցին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու, որոնք կհավատան իր անվանը, որոնք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից, ոչ էլ մարդու կամքից, հապա Աստծուց ծնվեցին։ Ուրեմն մեր իսկական ծնունդը եղավ ոչ թե մեր ուզելով, հապա Աստծու կամքով մենք ծնունդ առանք հավատքի միջոցով։ Սա կատարվեց մեր մկրտության ուխտի ժամանակ։ Մարդկա փոքր ժամանակ, օրինակ մենք մեր թոռներին, մեր երեխեքին փոքր ժամանակ մկրտել ենք, եթե իրանք ուզում են այդ հասունացել են, ուզում են իրենց մկրտությունը վերստին ծնունդը ունենալ, ինչ դի անեն, դի վերականգնեն իրենց մկրտության ուխտը։ Ես մկրտվել եմ 1971 թվականին, բայց մկրտությանս ուխտը չեմ պահել, բազմաթիվ ձևերով խախտել եմ, 1976 թվին ես վերականգնեցի աղոթքի միջոցով մկրտությանս ուխտը և նոր կյանք, նոր ծնունդ ստացա Աստծուց, փառք Աստծո։ Այս բանը մենք չենք մոռանում, բայց այս բանը Պողոս առաքյալը անընդհատ հիշեցնում էր քրիստոնյաներին, օրինակ Տիտոսին ինքը ասում է, այս բանը չմոռանաս, շատ կարևոր էր գտնում այս բանի մասին խորհրդակցելը, ասում է, ոչ թե արդարության գործերով, որոնք մենք արինք, հապա իր ողորմության համաձայն մեզ փրկեց նորից ծնանելու ավազանի միջոցով, Սուրբ Հոգիի նորոգելով։ Ուրեմն Աստված մեզ մի նոր կյանք է տալի իր հոգու նորոգելով և իր հոգին արժանի ձևով մեզ տալով, սա նոր կյանքն է։ Եվ ճիշտ էսպես, երբ որ երեխան ծնվում է, նա անընդհատ կարիք ունի լողանալու, ինչի համար, որովհետև իր մարմնի վրա կեղտեր են դուրս գալի և այս կեղտերը աղտոտությունները մաքրելու համար ինքը կարիք ունի լվացվելու, լողանալու։ Սա շատ կարևոր մի հանգամանքը, որ մենք, եթե մենք ուշադրություն ենք դարձնում, երբ որ նոր ենք հավատքի եկել կամ հլը կարողա շուտ ենք հավատքի եկել, բայց հլը երեխա ենք, մենք անընդհատ խնդրում ենք
բոլոր մեր մեղքերը կամա-կամա գիտությամբ, անգիտությամբ մեղքերի ներում, չէ՞, սա ինչ է, սա լվացվելը, ճիշտ է, այս բանը շատ էական մի բանը, բայց հենց որ մի քիչ հասունանում ենք, մենք սկսում ենք ուրիշ մի ձևի մեղագալ, կոնկրետ այդ մեղքի համար, այդ մեղքը խոսելուց, երբ որ մեր գալիս են ասում են, դու ես բանը սխալ ես արե, մենք այդ մեղքերի համար էլ մեղա ենք գալի, սա արդեն ուրիշ տեսակի մեղա է, սա ամենօրյա լողացում չի, սա կոնկրետ մի մեղքի համար, որը կանգնել է իմ և Աստծո առաջնորդության միջև, այդ առաջնորդությունը բացահայտելու, շտկելու համար, ես կոնկրետ մեղքի համար մեղա եմ գալի, այո։ Մենք տեսանք ճիշտ այսօր քննարկելուս, մենք տեսանք, որ երեխեն կարիք ունի ծնողի կաթի, այսօր շատ ծնողներ կրծքերում կաթ չի լինում, խանութից են առնում, ես են անում, են են անում, բայց խորհրդական ձևով այս կաթը անխարդախ կարդ Պողոս առաքյալը անվանում Աստծո խոսքը, ես շատ եմ սիրում, խնդրում ձեզ Աստծո ողորմությունով, որ դուք ուշադիր լրջությամբ կարդակ ավետարանը և այդ կարդացած խոսքին ուշադրություն դարձնեք, թող դա լինի ձեր ամենօրյա կերակուրը, սա շատ կարևոր բանն է, կարանք մենք կարդացածը մոռանանք, բայց այդ կարդացածի մեջ մեր շտկվելիքը, մեր առնելիքը վերցնենք, Աստծուն տանենք, խոնարվենք, հարստանանք և կարողանանք քայլել, բայց երբ որ քրիստոնյան մի քիչ մեծանում է, նա ձգտում է ճշմարիտ կերակուրի, և այս ճշմարիտ կերակուրը Հիսուսն ասում է իմ մարմինն է, երբ որ մոտենում եք հաղորդության կամ ուրիշներն են մոտենում, դուք եկեղեցում նայում եք, շատ կարևոր պահը, դուք ուշադիր նայեք այդ հաղորդությանը, դա Հիսուսն է, սա քրիստոնեական եկեղեցու, քրիստոնեական հավատքի, քրիստոնեական առաջնորդության ամենակարևոր տեղն է, Հիսուս Քրիստոսը նույնը նա, ոնց որ առաքյալներին Քրիստոսը կանչեց ու հաղորդություն տվեց, չէ՞, նույնն էլ հիմա է, մեզ կանչում է, կիրակի օրերը, կամ ասենք տոնորերի, չէ, որ կարալնի ասենք հինգ շաբթի, պենտեկոստի կամ համբարձման օրը, չէ, կամ ուրիշ օրեր, ինչ անում, ինքը ընդեղ նստած հաղորդություն է տալի, և այդ հաղորդությունը տալիս է քահանայի միջոցով, չէ, մենք տեսանք, որ եկեղեցի երեք բան է կիրառել, որպեսի քահանայի անձը երկրորդական դառնա, ինչ էր, հիշում եք, նոր ասինք, ինչ էր, մի հատ ասը, այո, ուրեմն եկեղեցին չի թողում ամեն մարդ ինքը հաղորդություն տա ինքը իրան, եկեղեցին ձեռնադրում է քահանային, օծում է մեռոնով, և քահանային ուղարկում է այդ գործը անելու, ուրեմը ձեռնադրությունը քահանայի անձը դարձնում է այնպես, որ քահանայի միջոցով եկեղեցին է հաղորդություն տալի, երկրորդ մեծ գործոնը որն էր, ծեսը, կարա ծեսը կարճ անեն, երկար անեն, մեր հավատացյալների շատերը պատարակի, Սուրբ պատարակի ժամանակ շատ բարեխոսական աղոթքներ կա, որ քահանան կարա չանի, ինչ էր է։ Մենք չպետի դժգոհ ենք, բայց այդ ծեսի միջոցով, որ իրենք անում են, Հիսուսն է մեզ հաղորդություն տալի, Հիսուսն է մեզ մկրտում, այսինքն նոր ծնունդ տալի, Հիսուսն է, որ մեզ կերակրում է իր մարմնով և արյունով, որը ճշմարիտ կերակուր է, առեք գերեք, սա է իմ մարմինը, ասում էր Հիսուսը, սա ճշմարիտ կերակուրը, իր արյունը ասում էր, սա ճշմարիտ ինչ է, խմելիքը, ամպելիքը,
սրանք կարևոր բաներ են։ Եվ երրորդ բանը, որ քահանայի անձը երկրորդական էր դարձնում, Սուրբ Մեռոննա, հա, որով ձեռնադրված քահանան օծություննա ստանում, որով կատարվում է մկրտության արարողությունը, որը մենք վերստին ծնունդ ենք անվանում, որով մենք կարողանում ենք Աստծուն հաճելի մի կյանք ապրել այս երկրի վրա։ Սրանք կարևոր գործեր են։ Հաջորդ տեղը, որ ուզում ենք կարդանք, շատ հետաքրքիր է։ Սա Եփեսացիս 5-րդ գլուխն է, կարդանք մի հատ, հետո առաջ գնանք։ Այրեր, սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն էր սիրեց եկեղեցին, իր անձը տվեց, մատնեց եկեղեցու համար, որպեսի եկեղեցին սրբի ու մաքրի ավազանի ջրով ու խոսքով։ Ուրեմն Աստծո խոսքը կենարար մի նշանակություն ունի մեզ մաքրելու, սրբելու, աշխարից, մեղքից, սատանայից առանձնացնելու և Աստծուն նվիրագործելու համար։ Լսենք, ինչ ենք ասում։ Աստծո խոսքը շատ մեծ իշխանություն, սորություն ունի մեզ սրբելու, մաքրելու, աշխարից առանձնացնելու, սատանայից բաժանելու և Աստծուն նվիրագործելու համար։ Սա շատ կարևոր բան է։ Մենք սովետական ժողովուրդ ենք, մենք պլան կատարող ժողովուրդ ենք, մի գլուխ կարդամ, էսի կարդամ, էնի կարդամ, ասենց բաները լավ են, բայց Աստծո խոսքը կարաս մի նախադասություն կարդաս սրտիդ ազդի, սկսի քեզ առանձնացնել քո մեջ գործող մեղքերից և դու կարողանաս թագավորության մասնիկ դառնալ։ Ինչ է ասում քահանան, երբ որ մենք մեղայինք, կարելի ով է հիշում։ Ինչ է ասում։ Ես կարմրված եմ քահանայական իշխանությունով։ Ինչ եմ անում։ Արցախում եմ ծերունդներում։ Լավ հիշում ես։ Կիսատ ես հիշում։ Նայ, եվ ես կարգավս քահանայական իշխանությամբ արձակում եմ ձեզ մեղքի մասնակցելուց։ Օրինակ այդ, որ ոչխարը մորթում են, ուշադիր նայել եմ, շատ հետաքրքիր է, ինձ թվաց ես ձեռս սենց կգցեմ, մորթուց կբաժանեմ, գցեցի, տեսա չեմ կարող, դի ուստայություն է էլի, դու տեղը գտնես էլի, որ այդ ջիղը գտնես գնաս։ Քահանան ինչ է անում։ Ոչ միայն իրոք մեղքերի թողությունը հայտարարում, չէ, բայց մեղքին մասնակցելուց, կպրշկելուց այն նա մեզ ազատում։ Շատ հետաքրքիր բան է։ Եկեղեցին մեզ ասում է, դու հիմա ստացել ես մեղքերի քավություն և թողություն, ճիշտ է։ Հիմա ես ուզում եմ նաև, որ դու մասնակցությունից այդ մեղքին կարչելուց էլ ազատվես, սա հիմնական մաքրությունն է։ Դրա համար Սուրբ Հոգին մեզ կարողանում է կրթի, երբ որ այս բաները մենք ընկալում ենք։ Երբ որ սրանք չենք ընկալում և չենք ուզում ընկալենք, օրինակ, մարդ կա սատանայի գործանը, անունով քրիստոնյա, չէ, օրինակ, քահանան ասում է, խնդրում եմ իրար մի խանգարեք, մեկը մտնում է եկեղեցի, մեկը կտենաս, գնում ասում է գլուխը ծածկի, այ մարդ, այդ եկեղեցում պաշտոնյաներ կա, թող իրենք գնան ասեն, օրինակ, մեր քուրը գլուխը չի ծածկի, ճիշտ արել, ինչ գիտեմ, հիշում ես, ասում է, որ գլխաշոր չի գցում, թող մազերը կտրի, մարդու մազերը կտրած է, բայց եկեղեցին, մայր եկեղեցին կարգու կանոն ունի, ինչ է այդ կարգու կանոնը, ասում է, որ եկեղեցի ես գնում, հաղորդությամբ դի մասնակցես, ինչ արա, թող գնանի գլուխը ծածկեն։ Բա վարդապետները խեն գլուխները փակում, ով գիտի։ Այո,
իրանք աստծո հարսնացուներն են։ Եվ այս բաները, գիտեք, ես չեմ ուսում ասենց մենք մեզ օրենքի տակ դնենք, ծառայենք եւ այլն, բայց մի կարևոր դեպք այսօր ուզում եմ մաքրության մասին ձեզ խոսեմ։ Սա եկեղեցու հավատացյալների վրա կիրառվող ապաշխարության խորհուրդն է։ Ապաշխարությունը չի, ապաշխարություն նշանակում է դարձի գալ, շրջվել, գնալ Աստծո մոտ։ Ապաշխարության խորհուրդն ի՞նչ է։ Երբ որ ես մտնում եմ եկեղեցի, բոլորը տեսնում են, այս մարդը գնում ծուկի է գալի խոստովանության ժամանակ, չէ՞։ Սա հրապարակային ելույթ է։ Ես հրապարակայնորեն բոլորին ասում եմ, ես մեղավոր մարդ եմ։ Հետո գնում է զղջումը։ Զղջումն ի՞նչ է։ Ես վերջերս մի հատ կինո ենք նայում, մարդն ասում է, դու խոստովանում ես երկը։ Բայց ես չեմ տենում, որ դու զղջացել ես։ Զղջումը խորը ափսոսանքն է։ Ինչի համար է ափսոսում։ Ինքը ափսոսում է, որ Աստծո թագավորությունը չի իր մեջ, եթե ելներ այդ բանը չեր անի։ Զղջումը կատարածի համար։ Օրինակ, ես կգնամ, ուշադիր լսեք, Վարդանի գրպանից 10 դրամը կգողանամ, կդնեմ ջեբս, հետո կգնամ մեղակը գամ Աստված կների։ Կների։ Ինչի՞։ Զղջում չկա։ Նստե նախորը քցե, բռի այդ մեղքը գործելա։ Այստեղ զղջման հարց չկա։ Եվ առանց զղջման ապաշխարության խորհուրդը ի՞նչ է, զրո է։ Ուրեմն ապաշխարության խորհուրդը 3 հիմնական բաժիններ ունի։ Առաջինը զղջալ արածի համար։ Ես զղջում եմ բոլորի ներկայության մեջ ծնկի եմ գալի, չէ՞։ Երկրորդն ի՞նչ է, խոստովանես, պատմես կոնկրետ քո գործած մեղքը։ Երրորդն ի՞նչ է, հոժար լինես տուգանքի։ Այսինքն, ես Վարդանի 10 դրամը վերցրել եմ, ես 20 դրամի տարապելու հոժարություն պետք ունենամ։ Սա կոչվում է ապաշխարության խորհուրդ։ Պատիժ կրելու հոժարություն։ Ես հետո չասեմ, այս պատիժը ինչի արտասահմանից իմ վրա բերին։ Պետք է արտասահմանի հայերին պատժեին, Երևանի հայերին են պատժում, դեսվան չկա։ Ես հոժարական պտի այդ զղջման ժամանակ հոժարեմ այդ պատիժը կրելու։ Միգուցե Աստված պատիժ չտա, փառք Աստծո։ Միգուցե տա, փառք Աստծո։ Այս հոժարականությունն է ապաշխարության խորհուրդը ավարտուն դարձնում։ Հաջորդը, որ սրան վերադարձվում է, սա եկեղեցու խնամքն է։ Մենք հավատում ենք, որ Սուրբ Հոգին ապրում է եկեղեցու մեջ, օրինակ խենք հավաքվեց տեղ աղոթելու, ամեն մեկս թող մեր տանը աղոթենք, մենք հավատում ենք 2-3 հոգի կամ ավել, որ հավաքվել ենք այստեղ, հատուկ Աստծո Սուրբ ներկայությունն է, ճիշտ է։ Եվ այս ներկայությունը ամեն միլիարդավոր բրլյանտներից, ոսկիներից, ամեն ինչից թանկ է։ Եվ մենք, երբ որ այսօր աղոթք անենք, մենք հավատում ենք, որ այդ աղոթքի ժամանակ Աստված մեր սրտի մեջի աղոթներն են, դառնությունները, դժվարությունները, չլուծված հարցերը եւ բարդությունները կարող ենք տանել Աստծոն եւ լուծում ստանալ։ Ճիշտ է։ Տերը թող ձեզ օրհնի, Աստծո խաղաղությունը ձեր մեր բոլորի հետ լինի, ամեն։